Հրաբեր հիմնական թողարկումն է ուղիղ եթերում, բարի երեկո, Էջմիածնի քիմիկների զորամասի անհետ կորած զինծառայողների ծնողները այսօր փակել էին Բաղրամյան պողոտան, Փաշինյանից իրենց ավակներին են պահանջում։ Նրանց ոչ ոք չի ընդունել, ասում են առհասարակ իրենց ուշադրություն դարձնող չկա։ Այսօր ավելի ուշ նրանք բացեցին արգելափակված ճանապարհը, բայց զգուշացրեցին, եթե մեկ շաբաթվա ընթացքում իրենց չընդունեն, գալու են ու այդ ժամանակ այլևս տուն չեն գնալու։ Ադրբեջանական գերության մեջ հայտնված տղաների ծնողները փակում են Բաղրամյան պողոտան, երթևեկությունը կաթվածահար է լինում։ Ծնողներն ասում են դիմել են այս ծայրահեղ քայլին, քանի որ պատկան մարմինները, որ պետք է զբաղվեն գերիների գործով, իրենց բանի տեղ չեն դնում, քիչ է, մի բան էլ մատնվել են անգործության։ Ծնողները հայտարարում են, փողոցը կբացեն, եթե Նիկոլ Փաշինյանն իրենց ընդունի։ Ընդունի Փաշինյանը մեզ, խնդրել եմ անձամբ, ես եմ գրել, խնդրել եմ, որ ընդունելություն կազմակերպվի, մտնենք մոտը, խոսենք, ուղակի խոսենք, ուղակի հարցեր ու պատասխաններ լինեն։ Կառավարության գլխավոր մասնաշենք Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման առավոտյան էին եկել, մուտքի մոտ նրանց դիմավորել էին ոստիկանները։ Ովը դնենք Նիկոլ, մենք Փաշինյանի մասին ենք խոսում, ովը ինձ հետաքրքիր չի։ Ովը, ով ինձ ինչի սա պետքի, Փաշինյանը հարցերը լուծեց, մնաց ովն էլ լուծի։ Հանդիպումը չի կայանում, հորվա երկրորդ կեսին փորձում էին երկրի նախագահի հետ հանդիպել, գոնե նրան տեղեկացնել, որ 2020-ի հոկտեմբերի 21-ին Էջմիածնի այսպես կոչված քիմիկների զորամասից 62 զինծառայող է մեկնել առաջնագից, նրանցից 40-ը հայտնվել է շրջափակման մեջ, բայց մինչև այսօր 5 գերի են միայն տուն վերադարձել։ Քիմիական զորամասից անհետ կորած են այս պահի դրությամբ 35 տղեր։ Փողոց փակած մայրերին մոտենում են ոստիկանները, տեղեկացնում, բարձրաստիճան պաշտոնյաների հետ իրենց հանդիպումն այսօր չի կայացել, քանի որ օրակարգը խիտ էր։ Կարողանում են գնանք կովկը, թե են կարողանում են ավտոբուս բացանան, հով ու բան անեն, չեն կարողանում ծնող լսեն։ Ծնողները ոստիկաններին ասում են, ամեն օր հոգեբանական անտանելի ապրումներ են ունենում, իրենց զգացածը անհնար է փոխանցել խոսքերով։ Դիմատուն եմ գնալու, իմ հարս ու երկու թորս նստկայս ես դրանդեմը կայնաս, տատիկ ինչ արեցիր, պապաս գալու է, դի գգաս պատասխան տաս իմ տեղը։ Հարս թորս հերախոսը վերցրել ա, եկելա իմ ծնձյանորներ, եկելա տատիկիս դու պապային զանգել ես, որ գաքը ծնունդի, ասում եմ հավալես զանգել եմ, չի կարենալու գա։ Ոմանք էլ ստիպված են եղել Արտաշիրի մել որդիների գերեզմանները, քանի որ թաղումից հետո պարզվել է, որդու ամբողջական մարմինը հայտնաբերվել է դիահերձարանում։ Կան, որ մասունքներել են տվել հուղարկավ, բայց ոչ մեկն էլ չեն հավատում, որովհետև ինքներս գիտենք, որ այդ ֆեյքա։ 40 զինծառայողի շրջափակման մեջ հայտնվելու գործով դատաքննություն է ընթանում, բայց ծնողներն արդեն չեն հավատում, որ մեղավորները մի օր կպատժվեն, գործի քննությունը ձգվում է 3 տարի, երկրի իշխանություններից պահանջում են արդարադատություն։ Ուզում ենք, որ այս դատական պրոցեսները, այս ամեն ինչը հետևողական, հանձնարարական, տա ինչ-որ մարդկանց, որ հետևողական լինեն։ Ոստիկանները տեղեկացնում են, ծնողների պահանջը տեղ է հասել, նրանց հետ հանդիպումն արմրագրված է օրակարգում։ Ծնողները բացում են փողոցը, բայց զգուշացնում են, եթե այս խոստումն էլ սուտ դուրս գա, ավելի ծայրահեղ քայլերի են դիմելու։ Արսեն Թումանյան, Հրաբեր։ Արցախի հերոս անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանին մեղադրանք է առաջադրվել Գույքի հափշտակության, ապօրինի կերպով զենք զինամթերք պահելու, իշխանության ներկայացուցիչի նկատմամբ կյանքի կամ առողջության համար ոչ վտանգավոր բռնություն գործադրելու և թմրամիջոցներ պահելու համար, սա մարամասել է նրա փաստաբանը։ Վիտալի Բալասանյանը ձերբակալվել էր, հիշեցնեմ, հուլիսի 14-ին և ամսի 17-ին արդեն Արցախի ընդհանուր իրավասության դատարանը մերժեց Վիտալի Բալասանյանին կալանավորելու միջնորդությունը և նա ազատ արձակվեց։ Եվրամիության 50 պատգամավոր անհանգստացած է Սահակաշվիլիի առողջության համար և կոչ են անում նրան տեղափոխել Եվրոպա բուժվելու, բայց Արցախի 30,000 երեխայի կյանքը և առողջությունը նրանց բացարձակ չի հետաքրքրում, այս մասին Facebook-ում գրել է քաղաքագետ փորձագետ Ստեփան Դանիելյանը։ Սա այն է, ինչ պետք է իմանանք այսօրվա Եվրոպայի որոշում ընդունողների քաղաքակրթական դեգրադացիայի և երեսպաշտության մասին, գրել է մասնագետը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հերքել է Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած ապատեղեկատվությունը, խոսքը Ադրբեջանի ՊՆ հաղորդագրության մասին է, ըստ որի իբր Հայաստանի զինված ուժերը հուլիսի 19-ին 040-ից 1:40-ը ընկած ժամանակահատվածում կրակ են բացել սահմանագոտու արևելյան և հարավ-արևմտյան հատվածում տեղակայված իրենց դիրքերի ուղղությամբ։
Պաշտպանության բանակից էլ հայտնել են, որ Ադրբեջանի ՊՆ տարածած հաղորդագրությունը, թե իբր Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հուլիսի 18-ին փորձել են Ասկերանի շրջանում իրականացնել ամրաշինական աշխատանքներ, որոնք իբր թե խափանվել են ադրբեջանական կողմի գործողություններից, հերթական ապատեղեկատվությունն է։ Տիկին Հակոբյան, հույս չունենաք, որ արցախցիները դառնալու են փախստական, Ռուբեն Վարդանյանի հայտարարությունն է, այն ինչ կատարվում է Հայաստանում, ասել ենա, անընդունելի է և իշխանությունը իր դիրքորոշումը պետք է փոխի։ Պետք է ճնշում լինի ոչ միայն դեսպանատների վրա, այլ նաև իշխանության վրա, որ փոխեն իրենց ռետորաբանությունը, հայտարարել է Վարդանյանը, անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի տիկնոջ հուլիսի 15-ին Facebook-յան էջում արած աղմկահարույց գրառմանը։ Վարդանյանն ասել է, որ դա չի լինելու, արցախցին փախստական չի դառնալու։ Տիկին Հակոբյան, ձեր ուզածը չի լինելու, որ արցախցին դառնա փախստական, չի իրականացվելու, մենք փախստական չենք դառնալու, մենք ապրելու ենք մեր հողում, հայտարարել է Վարդանյանը։ Էդգար Ղազարյանն է հիշել բարի և լավ այն ժամանակները, երբ Նիկոլ Փաշինյանը խոսում էր կոշիկ լիզելու հայտնի մշակույթից, տեխնոլոգիաներից, նախկինների հետ կապված։ Իհարկե, այդ հայտնի խոսքերից մինչև Շարլ Միշելի այսօրվա կոշիկները, այո, Ղազարյանը ասում է, որ Միշելը այնպիսի կոշիկներ է հագնում, որ Նիկոլի մոտ լիզելու ցանկություն չառաջանա։ Դիվանագիտական կոշկակարությունից մինչև Հայաստանի վերջին կապիտուլացիան, Արմեն Հովակիմյանն է լավ լսել։ Ձեր դիվանագիտությունը ինչ ա եղել, հետևյալ ինչքան օտար անձնագրով մարդ եք տեսեք, կոշիկները լիզել եք։ Կոշիկ լիզելու հետևանքները, այսպես է վերնագրել Facebook-յան լայվը Էդգար Ղազարյանը։ Ծահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավարը գտնում է, որ գրեհիկ վերնագիր է ու հավելում, մեջբերում է Նիկոլ Փաշինյանի խոսքից վերջինս 2020 թվականի մարտի 12-ին ներվայքում հիշել կոշիկ լիզողներին։ Ողբերգությունն ենա, որ դրեք դուք բոլորի կոշիկները լիզել եք մեր անունից։ Շարլ Միշելը հետաքրքիր զուգատիպությամբ սրա այդ հանդիպումների ժամանակ միշտ հագնում է թավշյա շականակագույն կաշվից կոշիկներ։ Ես չգիտեմ, Շարլ Միշելը ծանոթ է Նիկոլ Փաշինյանի կոշիկ լիզելու դիվանագիտական այդ պատկերացումներին, թե չէ, դիտմամբ է այդպիսի կոշիկներ հագնում, որ Նիկոլ Փաշինյանի մոտ գայթակղությունները չառաջացնի կոշիկ լիզելու, բայց դա փաստ է։ Դիվանագիտական միջազգային հարաբերությունները Նիկոլ Փաշինյանի մոտ ասոցացվում են կոշիկ լիզելով, նկատել է Ղազարյանը, ինչ ողբերգական նոր հետևանքներով է հղի հուլիսի 15-ին Բրյուսելում կայացած Միշել Ալիև Նիկոլ հանդիպումը։ Առաջին արձանագրումը բանակցությունները Արցախին չեն վերաբերում, Արցախը վաղուց հանձնված է թշնամուն։ Հարց առաջանում, ինչ կապ ունի Եվրոպական միությունը ոչ միայն Լեռնային Ղարաբաղի խնդրի, այլ առհասարակ Հայաստանի և Ադրբեջանի հետ հարաբերություններում, եթե դրանք իր կազմակերպության անդամ պետություններ չեն հանդիսանում։ ԵՄՆ չունի որևէ միջազգային մանդատ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման համար, փոխարենը հավաքական արևմուտքը ունի հստակ նպատակներ, խնդիրներ ու շահեր։ Իրենց մեր տարածաշրջանը կարող է հետաքրքիր լինել առավել գլոբալ շահերի համատեքստում, իսկ այդ շահերը հակադրվում են Ռուսաստանի շահերին և Իրանի շահերին, պետություններ, որոնք մեզ համար բարեկամ են և դաշնակից։ Դատելով զարգացումներից, դիվանագետ Ղազարյանը եզրակացնում է, Հայաստանն ու Ադրբեջանը հակաիրանական և հակառուսական դաշինք են կազմել, բրյուսելյան հանդիպումները միջավայր են, որտեղ իրականացվում են թշնամական երկրի շահերն ու պահանջները։ Իլհամ Ալիևը ակնհայտ հավակնություններ ունի զավթելու Հայաստանի տարածքների դեռ զգալի մասը ընդհուպ մինչև մայրաքաղաք Երևանը։ Ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, խոսելով կադաստրի վկայականի մասին, Նիկոլ Փաշինյանը փաստացի լեգիտիմացնում է Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները։ Փակ հանդիպումներից հետո հակասություններ կան Ադրբեջանի և Հայաստանի տարածած պաշտոնական հաղորդագրություններում։ Նիկոլ Փաշինյանի հաղորդագրության մեջ ասում է, որ քննարկված հարցերից են Լաչինի միջանցքի ապուրինի արգելափակումը, իսկ ադրբեջանական հաղորդագրության մեջ ասում է, որ քննարկվել են Լեռնային Ղարաբաղում գտնվող հայկական ապորինի կազմավորումների դուրս բերման հարց, այսինքն բնականախոսքը վերաբերվում է Արցախի պաշտպանության բանակին։ Բրյուսելում վերջնական տեսքի է բերվում Հայաստանի ամբողջական կապիտուլացիան, նշել է Ղազարյանը։ Հանդիպման հայտարարություններում և հաղորդագրություններում գոյություն չունի անգամ մի հարց կամ դետալ, որից հայկական օրակարգի կամ շահերի առաջխաղացում արձանագրի։ Արմեն Հովակիմյան, լրաբեր։ Այս հանդիպումների մեջ
Իշխող քաղաքացիական պայմանագրի կուսակցության ներկայացուցիչը հայտարարում է, թե մենք ճանաչել եւ հայտարարում ենք Ադրբեջանի տարածքում գոյություն ունեցող 120 հազարանոց հայկական համայնքի իրավունքները եւ սկզբունքները։ Այս մասին գրում է ԱԺ-ի պատգամավոր փորձագետ Տիգրան Աբրահամյանը։ Հիմա այս պարագայում Արցախի նախագահը նստածույթ կանի հացադուլ, թե գործադուլ տարբեր դեսպանատների առջև ակցիաներ։ Մեկ է մեր միջազգային գործընկերները անընդհատ մեր աչքն են մցնելու Փաշինյանական ռեժիմի նմանատիպ հայտարարությունները, հայտարարել է մասնագետը։ Դասական քաղաքական հետապնդում հասա է տեղի ունենում Արմեն Աշոտյանի հետ, պատճառը խոսել է քաղբանտրկյալ Արմեն Աշոտյանի փաստաբանն է ասել, նա պնդել է, որ որքան էլ իրենք պրոֆեսիոնալ են աշխատում եւ այլն, իշխանական թևը օրենքից դուրս ճամբարում է։ Այդուհանդերձ հույսը չեն կորցնում, որովհետեւ ամեն ինչ իր վերջը ունի, այդ թվում որքան էլ որ անսպասելի է Նիկոլյան իշխանությունը։ Արփիթ Համրազյանն է լսել Արմեն Աշոտյանի փաստաբանին։ Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահը մեղադրվում է լիազորությունները չարաշահելու, վատնում եւ փողերի լվացում կազմակերպելու մեջ։ Փաստաբան Տիգրան Աթանեսյանն այս գործում իրավաբանություն չի տեսնում եւ պնդում է Արմեն Աշոտյանը քաղբանտարկյալ է։ Արմենին ոչ թե ինչ որ նախկին մեղքերի համար են բռնել կամ պլեպսին հերթական անգամ ինչ-որ բանի շեղելու համար մարդ են ձերբակալում եւ աղմուկ բարձրացնում։ Սա նոր տեսակի քաղաքական բանտարկյալ է Նիկոլական Հայաստանում, ընդհանրապես խոսքի համար։ Շիտակ խոսքի համար։ Աշոտյանն իր հրապարակային խոսքում փաստերով ներկայացնում է իշխանության ստերը կապված արտաքին քաղաքականության բանակցային գործընթացի հետ, անդրադառնում Փաշինյանական մանիպուլյացիաներին, ասում է Աթանեսյանն ու չի զարմանում, որ Աշոտյանն այժմ ազատության մեջ է։ Հղփացած սեփական իշխանությունից մարդ նստցնելու, հա այտենց զնդանելու իշխանությունից, քանի որ նաև տգետ են, ոչինչ չեն կարծացի եւ չգիտեն, որ այդ իշխանությունը վերջանում է, վերջի ինչ է լինում, զնդանել են Արմենին, ընդ որում զրկելով նաև երեխաների, ընտանիքի անդամների շփվելու հնարավորությունից։ Մանր մարդիկ են հաճույք են ստանում, այդտեղ ստանան, ինչքան կարող են։ Այն որ Արմեն Աշոտյանը քաղբանտարկյալ է, վկայում են նաև եվրոպական կառույցները, սոցիալական հարցումները, այս ամենը ծրում է Հայաստանում թվացյալ ժողովրդավարության տեսիլքը։ Ինչ ժողովրդավարություն, ինչի մասին է խոսքը, սա խայտառակություն է։ Փաստաբանը բարդ է համարում քաղբանտարկյալի պաշտպանությունն առհասարակ։ Իրեն Աշոտյանի ազատության համար պայքարում են օրենքով սահմանված բոլոր միջոցներով, հակառակ կողմը գործում է օրենքից դուրս։ Մեր օրենսդրությունը պարզապես արգելում է հակակոռուպցիոն դատարանին, հենց առաջի Աշոտյանի հակակոռուպցիոն դատարանին քննելու կալանքի գործեր։ Դու դատավոր ես, դու գիտես, որ դու դրա իրավունքը չունես։ Դու չես մարդուն ազատությունից զրկում։ Ո՞վ ես դու։ Հասկացանք Նիկոլի դուրը գալիս ես, հասկացանք մի 5 սրիկայության դիմաց քո 50 ապօրինությունների աչքը փակեն, կհարստանաս, կդզվես, հա, նորից պլեպսի լեզուն օգտագործեմ։ Բայց միթե դա է կյանքի իմաստը։ Հայաստանում կան քաղբանտարկյալներ, փաստաբանները ենթարկվում են բռնության եւ չկա որևէ մեկը, որ բարձրաձայնի այդ խնդիրների մասին։ Իրավապաշտպանները, որ մենք տեսնում էինք մինչեւ այսպես կոչված հեղափոխությունը, ընդհանրապես սորոսական էին։ Ընդհանրապես ֆինանսավորվում էին, դա բիզնես էր մարդկանց համար։ Ինչեր էին խոսում, ինչեր էին ասում, ոսում ոնց էին շնչում, ուր են, չկան, որովհետև այդ գրանտները այդ ուղղությամ չեն տալի։ Իսկ Արմեն Աշոտյանն իրեն լավ է զգում, ընկճված չէ, պայքարի ոգին էլ չի նահանջել։ Արփնետ Համրազյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։ Շիրակի մարզի Ախուրյան խոշորացված համայնքի ղեկավարի հրաժարականից հետո ավականու քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը առաջադրեց անկուսակցական Զավեն Մանուկյանի հետնակցությունը։ Վերջինս այսօր բաց քվերտությամբ ձայների 15 կողմ 1 դեմ 1 ձեռնպա հարաբերակցությամբ ընտրվեց համայնքի ղեկավար։ Դաշնակցական Արծրունի Իգիթյանը անցած շաբաթ էր հրաժարական ներկայացրել, որպես պատճառ բերելով առողջական խնդիրները։ Առաջին հաղթանակը ընդդեմ մեքենաների ապակիների թաղանթապատման հիմքով կազմված տուգանքների, այս մասին գրել է փաստաբան Վահե Գրիգորյանը։ Մասնագետը շահել է դատը եւ մուկ ապակիներով վարելու համար 25,000 դրամ տուգանք նշանակելու մասին որոշումը պեկանվել է գործը կարճվել, պարզասած տուգանք նշանակելու մասին որոշումը վերացվել է։ Ինքնասպանության դեպք Արարատի մարզում ահազանգ ստանալուց հետո բժիշկները գյուղերից մեկի բնակչի տանը հայտնաբերել են տղամարդու դիպարզվել է, որ նա հրացանով վրձկավանդակին կրակելու միջոցով ինքնասպանություն է գործել։ Դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Տղամարդու ունեցել է առողջական խնդիրներ եւ նրան մահացած հայտնաբերել են ընտանիքի անդամները։
3 զոհ, 14 վնասվածքով անց, 3 կեսգիշերից քիչ անց, 5 մեքենայի մասնակցությամբ խոշոր վթարի մասին է խոսքը։ Իրարեն բախվել Այգևան գյուղի բնակչի Ford Transit-ը, Արալեզի բնակչի Gazelle-ը, Փոքր Վեդի գյուղի բնակչի Infiniti-ն, Արարատի բնակչի Mercedes-ը եւ Փոքր Վեդի գյուղի բնակչի BMW-ն։ Տեղում մահացել է ուղևորներից 21-ամյա տղամարդը, իսկ 17 հոգի հոսպիտալացված, ավելի ուշ վիրավորներից եւս 2-ը, ուղևորներից 43-ամյա տղամարդը եւ BMW 25-ամյա վարորդը վերակենդանացման բաժանմունքում գիտակցության չգալով մահացել են, նրանք եղբայրներ էին։ Շառնակում ենք թողարկումը։ Հայաստանը Սլավյանսկի բազար մրցույթում այս տարի գրանպրի է շահել։ Մեր երկիրը ներկայացրել է Մարշա Մնջոյանը։ 15 երկրների արտիստների մեջ նա ճանաչվեց լավագույնը մանկական մրցույթում։ Հայաստանի ներկայացուցիչ Անահիտ Գալստյանը երկրորդ մրցանակը բերեց։ Ընդհանուր ցուցանիշներով Հայաստանը ճանաչվել է լավագույնը։ Նաերապայցյանը հաղթողների հետևից։ 2017 թվականից Հայաստանը Բելարուսի Վիտեբսկ քաղաքում անցկացվող Սլավյանսկի բազար միջազգային մրցույթում հաջողություններ է գրանցել, բայց առաջին անգամ գրանպրի է բերել։ Հայաստանը ներկայացրել է Մաշա Մնջոյանը։ Ով մաթեմատիկայից ուժեղ է, միանգամից ինձ ասեցին, մենք առաջի հորիզոնականում ենք, գումարեցին թվերն իրար։ Դե ես այդ պահին չգիտեմ ինչ է կատարվում, բեմից որ դուրս եկա, արդեն կազմակերպիչների սեր մի քանիսը շատ ուրախացան, գրկեցին, ասեցին առաջին հորիզոնականում ես, տեսնենք ինչպես կավարտվի, մի քանի կատարումներ էլ կային, ինչպես կավարտվի օրը, կարծում եմ այդպես էլ կմնանք առաջին հորիզոնականում։ Մաշան ասում է, որ մրցույթին գնացել էր հաղթելու նպատակով, ոչ թե զուտ մասնակցելու։ 15 երկրների երկիչ երկչուհիների հետ է պայքարել Գրանպրիի համար։ Առաջին օրը 4-րդ հորիզոնականում է եղել 66 միավորով, երկելով սլավոնական երգ։ Пообещайте мне любовь, хоть на мгновение. Хочу изведать эту боль, как откровение. Я за собой сожгу мосты, не зная жалости. Երկրորդ վճռորոշ օրը Մաշան ստացել է 69 միավոր։ Ես արդեն հաշվել էի, որ եթե անգամ իրենից հետո, քանի որ 15 մասնակից են, եթե անգամ իրենից հետո մյուս մասնակիցները բոլորը բացարձակապես 10 միավոր ստանան, այսինքն 70 միավոր վաստակեն, իրենք չեն հասնելու մեր արդյունքին, այսինքն չեն ունենալու այդ ցուցանիշը գումարային, եւ ես արդեն ինչա ներկել ասի, որ մենք հաղթել ենք։ Սլավյանսկի բազարին Հայաստանը միշտ է գերապատվություն տվել, ընդ որում թե մեծահասակների, թե փոքրերի մրցույթին։ Այս տարի Հայաստանը փոքրերի մրցույթին ներկայացրել է Անահիտ Գալստյանը։ Քանի որ 18 երկրից երկրորդ տեղ գրավել է, այդքան էլ վատ բան չի։ It's my time, it's my time. My moment, I'm not gonna let go of it. My time, it's my time. Անահիտն առաջին օրը ունեցել է ամենաբարձր ցուցանիշը 70 միավոր, երկրորդ օրը 63 եւ գրավել է երկրորդ տեղը։ Հավակնում էր Գրանպրին։ Այնուհետեւ երկրորդ մրցութային օրը Անահիտը մի փոքր ճիշտ ասած մեր Բելարուս ժյուրիի կողմից ստացավ 8 միավոր, չգիտես ինչու, իհարկե դա մասնավոր կարծիք է, եւ զիջեց, այսինքն իրենց երկրի մասնակցին։ Թե Մաշայի, թե Անահիտի համար պատվախնդիր առաքելությունն է Հայաստանը ներկայացնել միջազգային բեմերում եւ լինել լավագույնը որպես հայ արտիստ։ Նաիրա Փայտյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ Իսկ այժմ ինձ քանը, սա Լրաբերն էր, ստուդիայում աշխատած Գոհար Սրապենյանը, բարի գիշեր։